Արեմեդյան Հայաստանի Պետական Հերոստակայանի լուրերու հերթական թողարկումն է։ Բարի օր։ Այսօրվան մեր լրահոսը համերք հայաստանի խաղաղության համար։ Արեմեդյան Հայաստանի Հանրապետության ազգային ժողովի հայտարարություն։ Չգագոն, որ ըստորակրած է Գարսի և Մոսկվայի պայմանակերները։ Այդ պայմանակերները հորինվածք են։ Արցախի հացիքյուղը շրջափակման 43-րդ օրը։ Ջանջնակ Արեմեդյան Հայաստանը։ Ջաբախչուր։ Ալիևի ղեկավարությամբ ադրբեջանցիները գցանցան ցեղասpanել հայ ժողովուրդը։ Ֆիգարոյի փողտնորեն։ Շուդով Տիֆլիսի հայկական թադրոնը նորագարույց շենքին մեջ պիտի ընդունի իր հանդիսادسը։ Դիկնայք եւ բարոնայք՝ հարկելի ընկերներ, որբես շնորհակալություն խորհրդարանականներուն եւ ընդրվազ ներգայասուցիչներուն, որոնք իրենց աջակցությունը ցուցաբերած են Հայաստանին։ Մենք ցանկացած ենք համեր կազմագերբել եւ հրավիրել զիրենք համաձэг աշխատանքի։ Միջոցառումը դեղի পিডի ունենա ֆրանսայի խորհրդարանի անտամ Ան Լորանս Փեթլի եւ սենատի մեջ ֆրանսահայկական բարեգամության խումբերու նախակա սենատոր Ժիլբեր Լյուկ Դեվինազի նախակայությամբ եւ ներգայությամբ։ Այն գազմագերբված է 3 հովանավորներու հետ համաձэг Ան Լորանս Փեթլ, падկամավոր Բրիջիթ Դեվասա, 92-րդ վարչության խորհրդական Սենատոր Իզաբել Քոլերի, ձորս մենք ուրախ ենք ողջունել Ձեր հետ միասին։ ԳԽ խնդրենք Ձեր ներկայությամբ բաժվել այս բարեկորձական հանդերքը 4.7-ի փետրվարի 1-ին 3:00-ին։ Միջոցառման մեջ մասնակցի Հայաստանի Հանրապետության մեջ Ֆրանսայի նախկին տեսփան Բարոն Հենրի Քյունի։ Հարկանկի դուրք պիտի մատուցվի Շարլ Ազնավորին։ Ելույթ բիդի ունենան Սիփան Գոմիդասի եւ Արնո Խաչերյանի երգչախումբը, երկու ընդհանուր մշակույթ՝ Դիանա Սահակյան, Թաշնամոր, Լուսինե Լևոնի Սոಪ್ರանո, Իրիս Տորոսյան Դավիգ, Վլադիմիր Գարոյան Դուդուկ, Անուշ Տոնաբեդյան Կամանչա, Աղավնի Վարդանյան Կանոն։ Փարեքորձություն, նկարիչները իրենց նաղանթը գմադուցեն անվճար։ Գարաչարգենք ցեզի գդարել անվճար խորտան շագան նվիրատվություն։ Ին նշան երախտագիտության ուրախ պիտիըը լանկ հյուրընկալել ցես այս հadouք ամերկին իբրև հราวիրյալ հราวիրված է 150 հոգի Արեմդյան Հայաստանի Հանրապետության ազգային ժողովի նախակահը գշնորհավոր է հունվարի 19-ը Արեմդյան Հայաստանի անկախության 103-րդ տարեդարձը համոզված որ Արեմդյան Հայաստանի ողջ տարածքին պիտի վերականգնվին եւ հաստատվին մեր բոլոր իրավունքներն առանց բացարութի Արเมդյան Հայաստանի ազգային ժողովն իր ցավացությունները գահൈտնե Հայաստանի Հանրապետության այն զորամասի հրտեհին հետևանքով զոհված 15 զինվորական զարայողներու ընտանիքերուն եւ հարազատներուն, ինչպես նաեւ ողջ հայ ժողովրդին մեծ կորուստին համար։ Ազգային ժողովը հերթական նիստի ժամանակ 1 վար�յան լրությամբ արգեց զոհերու հիշատակը։ 3 զինվորական զարայողներուն, որոնք դուժած են հրթեհեն եւ գկդ տվին հիվանտանոցը, գմախտենք Շուդապույտ Աբաքինոմ։ Մոսկվայի Թադարանին մեջ դեղի ունեցած է 1921 թվականի մարտի 16-ի Մոսկվայի Ռուսթերկական Բարեգամության եւ Եղբայրության մասին բայմանակիրի օրինականության, վավերականության եւ իրավազորության հարցերով Հայցադիմումի հերթական նիստը։ Այս մեկտարի առաջը սկսած 2 -րդ հանգրվանն է։ Հայցադիմումը բադրաստա Ձերուսապնակ Հայփաստապան, Հայ-ռուսական իրավապաններու Արմրոս Միության նախագահ Ռուփեն Գիրագոսյան։ Գիրագոսյան նշաձև որ արդեն 100 տարի է ավելի ճիշտ այդ պայմանագրերն են հարավային Կովկասի դարաձաշրջանին մեջ սահմաններու ընդացիկ ցեվագերպման իրավական հիմքը։ Մնացյալ հաստատուղտերը, որ հետո ըստորակրված են, միայն հաստատած են այն իրավական կորձոնը, որ այդ պայմանագրերով սահմանված է։ Խորհրդային միությունը ժամանակ առ ժամանակ Թուրքիա Հանրապետության հետ ըստորակրած է արྩանակություններ, որոնք հաստատած են ընդացիկ սահմանները։ Փայց 1991 թվականն են Խորհրդային Միութիունը ཐաթրաձե քայություն ունենալը։ Հետևա բար Թուրքիո հետ սահմաններ չգան։ Այսինքն կարելի է ասել, որ դա պայմանագիր, որը գարգակավոր է այս երկու պետությունների հարաբերությունները։ Ավելին, ཐաթրաձեն քայություն ունենալը նաև այդ պայմանագիրը ըստորակրող գողմերը։ Այսօր չգան Խորհրդային Հայաստանի Հանրապետությունը, Խորհրդային Վրաստանի Հանրապետությունը եւ Խորհրդային Ադրբեջանի Հանրապետությունը։ Նաև չկա Թուրքիա բարձր ժողովը ոչอัล գա խորհրդային միությունը։ Այսինքն չկա որևէ գոմ, որը ըստորակրած է այդ պայմանակիրները։ Նշած է Գիրագոսյան, ավելցնելով, որ Մոսկվայի եւ Գարսի պայմանակիրները հորինվածք են։ Փաստապանը նշած է, որ այսอัล ղլխավոր բաժանն է, թե ինչու Թուրքիա եւ Ադրբեջան գճտաբեն սահմանազատման աշխատանքներ իրականացնել։ Դարաժա շրջանի սահմաններու իրավական լուծումը Գիրագոսյանի խոսքով գարաչարգե միայն ուդրո Ուիլսնի իրավարար վճիրը, Փայց նույնիսկ Հայաստան այս վճիրին չանդրադառնար, ոչ տեր ճիշտ այս վճիրով գորոշվին սահմանները։ Թադական որոշումը դեռ չգա։ Խրաвор պիտի ներգայացնեն, հետո բարձ պիտի դառնան Քայլերը, հայտնadze ան։ Ադերբեջանի գողմե Արցախի շրջափակման հետևանքով Արցախի Հանրապետության Մարտունի շրջանի ծածի համայնքը գանկնաձե շարք մը խնդիրներ ու արչև։ Արցախպրեսի ծղտագիցին այդ զրույցի ժամանակ հայտնաձե ծածի համայնքաբེད་ Սանտուր Սարգսյան։ Խանութներուն մեջ աբրանկադեսակներ չկան։ Վարելանյութի լուրջ խնդիր ունինք։ Վերջին օրերուն ալ զրգված են բնական գազը, որուն հետևանքով քրեթե անհնար դարձած է փոխադրamiճոցներ օկտակորձելը։ Այս բոլորին զուգահեռ աշնանին գրակ կփանա աշնանացանի աշխատանքներ իրականացնող քյուղացիներուն ուղությամբ։ Այս ցավալի փաստով պայմանավորված այս պահուն ամբողջ համայնքի դարաշքին դադրեցված են քյուղադندեսական աշխատանքները։ Մանրամասնաց է Սարգսյան։ Անոր իրազեկմամբ գանաչեղենի բանն չորոշագի օրեն գփավարան են քյուղին մեծ ժամանակին դեղացրված չեր մոցները։ Այն նաև քանիմը ընտանիքներու համար Եգամուդի աղբյուրը Փայցանով մարդասիրական ճկնաժամը հաղթահարելը դժվար է։ Համայնքապետը գոհտած է, որ հագարակ Արցախի մեջը ստեղծված ձանը իրավիճակին հայրենի հողին վրա խաղաց ապրիլն ու արարելը բնագիչներու նպադակն է եւ ցանգությունը։ Բոլորս ավելի շատ կան հանկստացնեն մեր երկրի անվտանգությունը եւ մեր հartsի վերջնական ղարքավորումը։ Ավելցուցած է Սարգսյանը։ Արևմտյան Հայաստանը իր զորակցությունը կհայտնի բռնազավթիչ Ադրբեջանի գոհմե շրջափակման մեջ հայտնված Արցախի փնիկներուն։ Այժմ հսկայածավալ աշխատանքներ կդարվին ապա շրջափակման համար, հույս հայտնելով, որ շուտով Արցախը Գորիսի դարաձա շրջանին գա բողջանաբարը՝ բիդի վերապացվի։ Արևմտյան Հայաստանի Ջաբաղջուր փնակավայրը հայտնի է նաև այլ դարբերակներով՝ Ջարալջուր, Ջաբաղ եւ այլն։ Հին ժամանակ կգոչվեր գթարիջ Այժմ Թուրքերը վերանবানած են Բինգյոլ։ Ջաբախչուր գոչված է ք քերու փազում ջյուղերու արգայության բաճարով։ Ջաբախչուրը Արեմդյան Հայաստանի հարուրาว որ այլ բնակավայրերու նման դարբեր ժամանակներու համարված է դարբեր քյուղ ավան ամրոց կամ ֆերտակաղակ։ Գկտնվի Արածանի Հովիդին մեջ փալու քյուղակաղակեն արևելք։ 11-րդ դարուն կհիշադատվի Իբրև Եպիսկոպոսանիստ Ավան եւ կմտներ Թորնիկ Մամիկոնյանի իշխանության մեջ։ Սիրکاգանդ իրաբեդության շրջանին համանուն Խավարագի գետրոններ, որ մինչև 1829 թվականը գմտներ Դիարբեկիր նահանգին, Անգեյեսք փաղե Շպիտլիս նահանգին մեջ։ Իսկ այժմ կգոճվի Բինգյոլ եւ կհամարվի նույնանուն նահանգի գետրոնը։ Ջաբախչունի մասին մեզ հասած պատմական դերակցությունները սակավ են։ 13-րդ հարու 40-ական թվականներուն այն գքրավեն մոնղոլները, իսկ 16-րդ հարու սկիզբները Օսմանյան թուրքերը։ Մինչև առաջին համաշխարհային պատերազմը եւ հայերու թեմ իրակորձված ցեղասպանությունը ջաբախչուրի փնակչության մեծ մասը գազմեին հայերը, որոնք քաղխավորอาբար գզբաղեին արհեսներով եւ արևդուրով։ Անոնք ունեին վարժարան եւ եգեգեցի։ Ալիևի ղեկավարությամբ ադրբեջանցիները գցան կցանցան ցեղասպանել հայ ժողովուրդը։ Անոնց հավատքը ինքնությունն է։ Այս հայտարարությամբ հանդես եկա ձե្វ ֆրանսական հեղինակավոր Ֆիգարո ամսակիրի փոխտնորեն Ժան-Քրիստոֆ Մյուսեն Twitter-յան իրեջին։ Ադրբեջանցիները ոչ ողջերը գահարկեն ոչ մահացածները։ Երեք նախիջևանի մեջ այսօր Արցախի վաղը Հայաստան։ Ալիևի ղեկավարության ներքո անոնք միայն մեկ նպատակ ունին՝ ցեղասպանել հայ ժողովուրդը։ Անոնց ծավածկը, անոնց պատմությունը, անոնց ժառանգությունը, անոնց ինքնությունը։ Ո՞վ բيدي գանկնեցնեն զիրենք։ Գրաձեպյուսն Ֆիգարոյի փողտնորեն ներկարարման գիծ ներգայացուցած է դեսանյութը, որ ադրբեջանցի զինվորանը գգոծրե հայկական հուսակարի վրայի խաչը։ Տիֆլիսի Պետրոս Ատամյանի անվան Պետական հայկական թադրոնը նորագարույց շենքին մեջ իր հանդիսادسը পিডի ընթունի գամ մայիսին, գամ սեպտեմբերին։ Թադրոնի քեղարվեստական ղեկավար Արմեն Բայանդուրյան Ջեյն Նյուզին հայցի ժամանակ հայտնաձե։ Մենք մտածենք շենք, աշխատանքներն արդեն ընթացքի մեջ են։ Ներքին հարթարման աշխատանքներ կդարվին։ Տերասանական գազը փորձեր կգա դարը, այսինքն թադերախումբը վերաթարцаծ է դուն՝ կպատրաստվինք փացման։ Եթե մայիսին չհասցնենք, ուրեմն սեպտեմբերին դեղի բիդի ունենա։ Իհարկե ներգայացումներ դեղի կունենան։ Օրինակ նոր դարوان ներգայացումներ խաղացած են Kuemro Kartli-ի մեջ, կպատրաստվինք մանգագան ներգայացումով ախալցիխեի հանդիսادسին ներգայանալ։ Հայաստան այցելածենք, իսկ Մարդինը պատրաստվին Հնդկաստանի մեծ դերական պարադոնին մասնակցիլ։ Նշենք, որ Պետրոս Աթամյանի անվան պედაգան հայկական դրոնը 167 տարեկան է։ Այն հիմնադրված է 1856 թվականին։ Հավլաբարի մեջ գտնվող Ներգայիս Շենքի մեջ դրոնը սկսած է կորցել 1936 թվականին։ 1921 թվականի մայիսի 1-ին դادرախումը ստացած է պედაգան դրոնի ղարքավիճակ։ Այժմ յասին ու գնտրենք հայ ժողովրդական աղի արգանք աշխատանքային երկը Ասկաններ մեր այսօրվան լրահոսը։ Ո՞նց նոր հանդիպում մնացեք բարիավ։